Աչիր Մեսրոպի Մուրադյանը ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երթվում է։ Ազդվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը։ Սեպտեմբերն էր դեժ պատերազմ, թուրքներ կատաղել, նա ուզում էր հայոց ազգի արյունը հեղել, հայրենաս էր ընտանիքի քաջարի որդի, նախնյանցը զոր սասնահավոքով մեկնեց իր մարտի։ Հայրենաս էր ընտանիքի քաջարի որդի, նախնյանցը զոր սասնահավոքով մեկնեց իր մարտի։ Հերոս Խաչիկ Մուրադյան, դու հայազգի պաշտպան, մարտի դաշտում դու ընտրեցիր հավերժի ճամփան, մարտակերտում մարտնչեցիր անհանջպար, հայոց ոգին քեզանով է անկոտրուն ամպար։ Հերոս Խաչիկ Մուրադյան, դու հայազգի պաշտպան, մարտի դաշտում դու ընտրեցիր հավերժի ճամփան, մարտակերտում մարտնչեցիր անհանջպար, հայոց ոգին քեզանով է անկոտրուն ամպար։ Սեպտեմբերի 16-ին ընկար քաջի պես, հայոց ազգը չի մոռանա, միշտ կհիշի քեզ, հարկու պատիվ ու խոնարհում քոհի հիշատակին, որ կամավոր սատար եղար քո հայրենիքին, հարկու պատիվ ու խոնարհում քոհի հիշատակին, որ կամավոր սատար եղար քո հայրենիքին։ Հերոս Խաչիկ Մուրադյան, ընտրեցիր հավերժի ճամփան, մարտակերտում մարտնչեցիր անհանջպար, հայոց ոգին քեզանով է անկոտրուն ամպար։ Նայնը գարուն ապրած քոջահել կյանքը, մեզնից խլեց անոթաչու թուրքի գրակը, ոչ մի դարման չի բուժելու ծնողիդ վերքը, թող ցավերին դարման դառնա քո պատվին երգը, ոչ մի դարման չի բուժելու ծնողիդ վերքը, թող ցավերին դարման դառնա քո պատվին երգը։ Մուրադյան, դու հայազգի պաշտպան,